Նոյեմբերի 8-ին ժամը 23:50-ին Շիրակի մարզի Մեղրաշատ գյուղի մի բնակիչ ոստիկանության ամասիայի բաժնում հաղորդում էր տվել, որ հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 8-ը անհայտ անձը Արփիլիջ ազգային պարկի տարածքում կոտրել է որպես պայեստարան ծառայող իր վագոն տնակի դուռը և գողացել կենցաղային իրեր, մետաղական կոնստրուկցիաներ ու շինանյութ։ Հետաքննություն իրականացնող մարմինը գաղտնի հափշտակությունը բացահայտելու ուղղությամբ տարաբնույթ միջոցառումներ ձեռնարկեց, դեպքի վայրի զննությունից մինչև օպերատիվ հարցումներ և հետևողական աշխատանքի արդյունքում հաղորդումից 2 որանց քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Զարիշատ գյուղի 30-ամյա մի բնակիչ։ Նոյեմբերի 10-ին կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության ամասիայի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն, հանգամանքները պարզվում են։ Գողոնը հայտնաբերվել է, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։